Գիտես, ասեմ, որ Աստված շատ լուրջ է այս հավաքույթի հետ կապված. Շատ լուրջ է մեր ամեն մեկի հետ այսօր, որ մենք այստեղ եկել ենք. Շատ լուրջ է մեր սպասումների հետ. Շատ լուրջ է. Շատ լուրջ է այն բանի հետ, ինչ որ նա ուզում այսօր եւ ինչ որ պատրաստել է. Ամեն. Սա Աստծո կողմն է, նա այդպիսին է. Եվ ինչ է պետք այսօր մեզանից, որ մենք էլ այդպես շատ լուրջ լինենք, լուրջ ոչ թե լուրջ դեմքերով, ոչ, կարա ժպտաս, շատ լուրջ լինենք, շատ կարևոր ենք այս հանդիպումը, այս օրը, այս կարճ րոպեները, որ մնացել են, բայց Տերը սկսեց խոսել մեր դեր հենց սկզբից, ամեն մի խոսք, ամեն մի երգի խոսքերը, եթե մենք լուրջ ենք ու երկրպագում ենք, գիտեք ինչ, մենք կտեսնենք Աստծո կամք այսօր, Եվ մենք թույլ կտանք, որ նա մեր մեջ աշխատի։ Այլապես մենք խեղճ մարդիկ կլինենք, որ այստեղից գնանք առանց ոչ մի բանի։ Դու ունես սպասում, ամեն։ Փառք Աստծուն։ Ես չեմ էլ ուզում նայեմ ժամանակը, որովհետև Սուրբ Հոգուն նա ժամանակը։ Եվ նա անում է այն, ինչ որ նա ուզում է։ Ես չգիտեմ, ոնց ինքը կգա, ինչ կասի և ինչպես ինքը կուզենա։ Հա, բայց երբ որ ինքը գալիս է, մենք պետք է բացվենք և թույլ տանք, որ նա գործի։ Պատ չթողնես Աստծուն, որովհետև կգնաս այստեղից քո խնդիրներով, եթե բաց թողնես։ Եվ ասեմ, եթե Աստծո մոտ չգտնես պատասխանը, անկեղծ ասեմ, այլևս ոչ մի տեղ երբեք չես գտնի պատասխանը։ Դրա համար եկեք այս հրաշալի ժամանակը մենք Տիրոջ հետ գանք սրտանց։ Ամեն մեկ ինչ որ բանա խորում սրտի մեջ, ամեն մեկը Տեր անցնում, ա Տեր այսպես գնում, նա գիտի մեր սրտի ներսը, գիտես ինչ, ու դա քո եւ Աստծո առաջ է։ Եվ դա շատ լավ է, որ չկա մի հատ միջնորդ։ Ամեն, որ դու կարողանաս քո սիրտը ամբողջությամբ բացես, ասես, Տեր, ես բանը, ես բանը, ես բանը, ես բանը, քեզ պետք չի մարդու առաջ խոստովանել, քեզ պետք է Տիրոջը առաջ գալ, որովհետև նա է, որ մեզ մտերիմ է, նա է, որ խորն է տեսնում, նա է, որ գիտի մեր սիրտը, եւ հետո ինչու համար պատմել մեկին, որ ի վիճակի չի քեզ օգնելու։ Դու կգնաս նրա մոտ մի անգամից, ով ի վիճակի է քեզ օգնելու։ Եվ Հիսուս այստեղ է, Սուրբ Հոգին այստեղ է, մեր Տեր այստեղ է։ Հալելույա։ Գիտես, այսօր այն խոսքը, որ ես կկարդամ, որի շուրջը կլինի այսօրվա խոսքը, քարոզը, ես սիրում եմ Աստվածաշունչը, ուղղակի տեսողության հետ կապված, մենք կարդում ենք այստեղից, թե չէ, Հալելույա, ոչ թե դա, ահա, ժամանակակից բան է, եվ տեսեք, ուզում եմ խոսքը կարդալ, որի շուրջը մենք կխոսենք, առակա 4:23-ը, երևի ամենաշատ խոսքն է, որ մենք լսել ենք, ամեն զգուշությունից առավել զգուշացիր քո սրտին, որ նրանից է կյանքի ելքը, եվ հետո կա շարունակությունը, ամեն զգուշությունից առավել զգուշացիր քո սրտին, որ նրանից է կյանքի ելքը։ Գիտես, Աստված է սա ասում, սա գրված Աստվածաշնչում։ Եթե Աստված, որը վարպետ է, կարելի ասել, մարդկային սրտերի կյանքի արարիչն է, նա ամեն բան արարեց, նա մարդուն արարեց, նա գիտի ամեն բան, ու եթե Աստված է ասում, լսեք ինձ, կա մի բան, որ դու պետք է ամենից առաջ, ամենից շատ, ամենից առավել զգուշանաք, դա ձեր սիրտն է։ Որովհետև կյանքը ձեր, ելք, այսինքն կյանքը ձեր կախված է, դրանից։ Եվ որ մենք մի քիչ գնանք առաջ, ես որոշ ուրիշ թարգմանություններից էլ այս տեղը կկարդամ, ավելի կբացվի, որ հասկանաք դա ինչ է վերջապես։ Բայց հիմա ուզում եմ, գիտեք, ասեմ, ինչ անդրադարձ սիրտը։ Մենք այսօր կարճ ուսմունքի նման կանցնենք։ Մենք կարիք ունենք հասկանալ ինչ է սիրտը, որովհետև մարդիկ շատ բաներ են ասում, աշխարհը ուրիշ ձև ասում, մարդիկ ուրիշ, գիտես, այսօր աշխարհը գտնում է, որ մարդու, կարելի ասել, գործունեության կամ մարդու կյանքի կենտրոնը դա միտքն է, ուղեղն է։ Գիտեք, ուղեղը լավ բան է։ Ու դա Աստծուց է։ Ու դա Աստված մեզ տվեց, որ մենք արարենք և շատ բաներ անենք, հա։ Բայց գիտես ինչ, բայց Աստվածաշունչը ուրիշ բան է սովորեցնում։ Նա ասում է, ամենից առավել զգուշացիր քո սրտից։ Եվ Աստվածաշունչը 800 անգամ և ավելին խոսում Աստվածաշունչի մեջ սրտի մասին։ Մեծ մասը հին ուխտում և բավականին շատ նորից նոր ուխտում։
800-ից 800 անգամ եւ ավելին։ Դուք պատկերացնում եք, ինչ կան դա կարևոր բանը։ Ու այդ սիրտ բառը Աստվածաշնչում շատ հանդիպումը շատ անգամներ։ Ու մենք կարիք ունենք հասկանալ վերջապես դա ինչ է։ Եվ Աստվածաշունչը սիրտն է համարում կենտրոնը մարդու կյանքի գործունեության, այսինքն ոչ թե միտքը, այլ սիրտն է կենտրոնը։ Մեր սիրտն է առաջնորդում, ղեկավարում եւ մեր սիրտն է որոշումներ կայացնում։ Եվ տեսեք, մենք գիտենք ով է մարդը, չէ՞, մարդ ունի միտք, մարդ ունի զգացմունքներ, եթե շնչի մասին խոսեք, մարդ ունի կամք։ Եվ բոլորը շատ կարևոր են։ Բայց պարզում այդ բոլոր բաները սրտի մեջ են կատարվում։ Դրանք սրտի հետ կապ ունեն ուղիղ։ Մի քանի տեղ ուղակինենք, որ սիրտը պարզում է, գիտեք, կենտրոնն է մարդու ինտելեկտի, կասես, ո՞նց, բա ուղեղը, հա՞։ Եվ գիտես, մարդը ինչ անում սրտով, աղոտ կանում սրտով, խորում ա սրտով, ես հիմա չեմ բերի տեղերը, ասում ա, խորհեցեք ձեր սրտերի մեջ, հա, մտիկ տվեք ձեր սրտերի մեջ, այսինքն մարդ իր սրտով, չի ասում ձեր ուղեղի մեջ, մարդ իր սրտով խորում ա, մարդը սրտի մեջ պահպանում ա խոսքը, տեսեք, ինչ որ մենք ասում ենք միտքը, չէ, միտքը ուղիղ կապ ունի, մենք Եվ որ Աստվածաշունչը ասում է, նորոգվեցեք ձեր ոչ թե մտքով, այլ մտքի հոգով։ Մենք մտածում ենք, այդ ինչ մտքի հոգի է։ Բարձրում է միտքը, ինքը սրտից անկապ մի բան չի, ամեն։ Մարդը հավատում է սրտի մեջ, մարդը երգում է սրտով, հա, սրտի մեջ մարդը խորհուրդներ է գցում բռնում, բարի խորհուրդներ, չար խորհուրդներ, եւ Աստվածաշունչը դրա մասին ասում է։ Ու սրանք բոլորը սրտի մեջ են, սրանք միայն այստեղ չեն։ Ամեն, Արակած 23:7 ասում է, նա ինչպես որ իր սրտումը հաշիվներ անող է, հաշիվ անող է, այդպիսին է։ Ռուսերեն ասում է, ինչպիսին է մտքերն է նրա սրտի մեջ, նրա շնչի մեջ, այդպիսին է մարդն է։ Այսինքն մենք մեր սրտի մեջ են գցում բռնում, գիտես ոչ ոք չգիտի, բայց դու անդադար քո սրտի մեջ խորհուրդներ ես անում, քո սրտի մեջ ինչ որ վերլուծություններ ես անում, քո սրտի հետ ուրախանում ես, քո սրտի մեջ մեկին արդեն մորթում, սպանում, կրվում ես եւ այլն եւ այլն։ Կարողա ձեր մոտ այնպես բան չկա, ես հաստատ գիտեմ, որ այդպես է, իմ մոտ այնպես բան կա։ Ինչ որ ես խոսում եմ 100% ես վստահ եմ, որովհետև ես դրա միջով անցել եմ, անցնում եմ։ Այսինքն դա օդից վերջած, սա վերսված Աստվածաշնչից, եւ սա դրա ես դրա մեջ եմ, որովհետև ես էլ սիրտ ունեմ, ու այն սիրտը, որը բոլորը ունեն։ Ու ես հավատում եմ, այն ինչ որ ես ասում եմ, բոլորի սրտի մեջ կատարվում է, ամեն։ Եվ տեսեք, սիրտը նույնպես մեր զգացմունքների կենտրոնն է, որովհետև մարդը ուրախանում է սրտով։ Փող սիրտս ուրախացավ, չէ՞։ Մարդը ուրախանում է սրտով, մարդը սիրում է սրտով։ Մտքով չի։ Մտքով որ սիրան ասեն տանց հաշիվ են կանում, ինձ պետք է ուրեմն լավ տուն, սենց սենց, ուրեմն ընտրում եմ այսքան տարեկան մի հատ տղա, չնայած շատերը այսօր տենց են անում։ Էս էս բաները, էս կրթությունը, բոյը, բուսաթը, էսի կոչում ա սիրել, դե սիրել չի դա, հա։ Բայց մարդը սրտով ա սիրում, հասկանում եք։ Մարդը նույնպես ապաշխարում ա սրտի մեջ։ Սրտով ոչ թե վայ, վատ արեցի, սրտով։ Մարդը ինչ անում սրտի մեջ։ Տխրում ա, որ ասում ա կարոտել եմ, հա, զգացմունքներ կա սրտի մեջ, ու հենց այնպես չի, մարդը նույնպես բարկանում է սրտի մեջ, այդ սաղ սրտի մեջ է կատարվում, վախենում է սրտի մեջ, կավարվող սիրտ, բոցավարված, չգիտեմ, հա, ոգևորված սիրտ, սրանք բոլորը, գիտեք, մեր սրտի մեջ է կատարվում, եւ իհարկե կամքն էլ նույնպես կամքի կենտրոնն էլ է պարզում է սիրտը։ Եթե մենք ուշադիլն եք առաջի Սաղմոսը գրվածա, որ Երանի այն մարդում, ում կամքը Աստծո խոսքի մեջ է։ Այսինքն մենք ենք որոշում, ի՞նչ ենք մենք անում կամքը։ Դեպի Աստծուն ենք տալիս։ Մենք ենք որոշում, որ մեր սիրտը, մեր կյանքը նվիրենք Աստծուն։ Մեր կամքը մեր սրտի մեջ ենք որոշում, գիտեք ինչ, գլխի մեջ չի մենակ։ Մենք սրտով ենք վերապրում Աստծուն, ու մենք սրտով որոշում ենք, որ մեր կյանքը, մեր նվիրենք Աստծուն։ Դա մեր կամքն է։ Հրաժարվեք որոշ բաներից, հանուն Հիսուսին, նվիրենք մեր կյանքը, նվիրենք ժամանակը, կարողությունը, ծառայենք Հիսուսին, սրանք բոլորը, գիտես, դա մեր կամքի որոշումն է, դա այնպես չէ, որ մեկը գալիս ասում, դու պիտի անես ու դու վախենալով, չէ, դու կամք ունես, կարաս անես, կարաս չանես, կարաս նազանդվես, կարաս չէ, բայց դու դա անում ես, ու գիտես երբ ես անում, սրտիտ մեջ, լավ էսպես նազանդվեմ, թե չէ կարողա գա եւ սպանի ինձ, գիտեք, Լեսսեր Սամբրալը այդպես է սկսել իր ծառայությունը մոտավորապես, հա, որտեղ ինքը մահանում էր եւ տեսիրք տեսավ։ Սյո իրան ժամեր էին ասել։ Մահացու հիվանդ էր։ Եվ տեսնում ա տեսիրք մեջ մի հատ դագաղ։ Եվ Աստված ասում ա. Եթե ինձ ծառայես կապրես, եթե չեք, ես սպասում ա սա։
Ասում է, չեմ ծառայելու, որտեղ ինքը միշտ ասում է, երբեք կարոզի չեմ դառնա, 16-17 տարեկան։ Բայց նորից է կրկնվում, ու վերջի գիտեք ինչ ասես, լավ, Աստված, ընտրում եմ քեզ ծառայել, ու ինքը բժշկվեց, ու երբ որ բժշկվեց, Աստված հիշեցրեց, ու գիտեք նա որ գնում էր առաջի ծառայությունը ոնց էր, տեղեր վերցնելու գյուղերում, ասում է, եթե ես չծառայեմ, ես կմեռնեմ, հատ ընկերա վերցնում, գնում է տարբեր տեղեր, ու մի հատ գյուղում իրան, ասում է, ինձ տարածվեք, ես կարոզել եմ, հելա խոս չգիտի, ոչ մի բան չգիտի, իր վրացի ծաղում են, ասում են, չենք տա, ասում է, եթե չտաք, ես կմեռնեմ հիմա ստեղ, ու մեղավորը դու կլնեք։ Այսինքն իր սկիզբը ծառայության, ինքը ասում է, կամ կմեռնես, կամ կծառայես, բայց իհարկե հետո իր սիրտը կպավ Հիսուսին, նա սիրեց Տիրոջը, և մինչև աշխարհի ծայրը, մինչև 80 քանի տարեկան նա ծառայում էր մինչև վերջի վայրկյանը։ Տենց բաներ են լինում, իհարկե, հետաքրքիր Աստծո հետ մոտեցումներ լինում են, բայց ոչ միշտ, ամեն, բայց դա կամքը մեր, դա սրտի, ոնց ասեմ, բաժիննա, քեզ ոչ ոք չի կարա ստիպի, եթե դու մեկին չես սիրում, ամուսնանա սիրայդ, նա չգիտեմ, լինում ատենց մեկ-մեկ, տարօրինակ բաներ, բայց ոչ ինչ. Քեզ ոչ ոք չի կարա ստիպի ծառայել Տիրոջ, հետո դու նրան չես սիրում, հետո քո սրտի մեջ այդ որոշումը չունես։ Այսինքն տեսնում եք, սա նույնպես մեր սրտի հետ կապ ունի, ամեն, ու մենք տեսնում ենք, որ սիրտը շատ, շատ կարևոր, կենտրոնական մասն է, կարելի ասել, կամ, ոնց ասեմ, անդամը մեր մեջ, ոչ թե ֆիզիկական, այլ հոգևոր կենտրոնը, որից դրա համար Աստվածաշունչը ասում է, կյանքի ելքը նրանից է, պարզում է ստեղի չի, պարզում է կրթությունի չի, ինտելեկտի չի, թե պետք մեզ պետք է շատ բաներ իմանալ, պետք է իմանալ, որ հոսանքը այնտեղ կա, եթե երկաթ խցկես, ինքը կխփի, այդ բաները գոնե պետք է իմանաք, և ավելին իմանակ չի խանգարի, բայց մենք ինչ ենք ասում, մենք հասկանում ենք, որ սիրտը սա մեր կենտրոնն Աստված մեզ այդպես է ստեղծել, այնտեղ մենք մտածում ենք, խորում ենք, ցումբրնում ենք, այնտեղ մենք զգում ենք, վերապրում ենք, սեր ենք վերապրում, բերկրանք ենք վերապրում, գիտես դու իմ այստեղ կանգնած սրտով էր Տիրոջը վերապրում, որտև նա այստեղ չի, բայց սրտով դու իրան վերապրում էր, և նույնպես մեր կամքը, ամեն։ Եվ այսպիսով մենք հասկացանք, որ սիրտը մենք արագ ենք գնալ, դա մեր կենտրոնն է, Աստվածաշունչը այդպես է նայում, թե ինչ է սիրտը, դրա համար այսքան շատ խոսում է սրտի մասին, և ոչ միայն խոսում, այլ ասում է, դու պետք է այս բանից, այսինքն դա քո կենտրոնն է կյանքի, զգուշացիր, ուշադիր եղեր, դրանից է քո կյանքը, և գիտեք, հաջորդ ինչ որ ուզում եմ ասեմ, երբ որ Ադամն ու Եման մեղաչեցին, եկեք սենց կետերով գնանք, հա, ինչպիսին է մարդու սիրտը, երբ որ նրանք մեղանչեցին, և մեղքը մտավ աշխարհ և մարդու սրտի մեջ, գիտես, մարդու սիրտը ապականվեց, այսինքն չարությունը մտավ մարդու սրտի մեջ, սա փաստա, և ոչ ոք չի կար ասի, չէ, այդպես չի, և ես իմացեց մի բան կասեմ, որը շատ մարդիկ ուղակի վրիպում են այս խոսքերի մեջ, բայց մենք պետք է դրան անդրադառնանք, և ինչ Աստվածաշունչը ինչ է ասում մարդու սրտի մասին, հա, դեմ չենք, որ մենք կարդանք, Աստվածաշունչը Երեմիա 17:9-ի մեջ ասում է, ինչպիսին է մարդու սիրտը, խորամանկ է սիրտը ամենից ավելի և ապականված, վերջ, սա այդպես Աստված ասում է, մարդու սիրտը խորամանկ է, այսինքն միշտ սիրում է բստրել Ադամը, երբ որ մեղանչեցին, առաջի բան ինչ արեց Ադամ, մեղանչեցին, ես չեմ ինքնա, ես չեմ օծնա, տեսեք, մեղքը մտավ, մարդու սիրտը խորամանկը և ապականված է, նրան ով կարող է հասկանալ, և հետ ասում է, ես Տերս քննում եմ սիրտը և երիկամունքները, այսինքն կամ մեկը, որը տեսնում ամեն բան, և տեսեք Մարկոս 7:21-ում, եթե մենք որոշ բաներ չասնենք, ես ուզում եմ դու տանը դանայես, բայց այստեղ կարդանք սա, որովհետև ներսից, մարդու սրտից, տեսեք որտեղից, դուրս են գալիս չար խորհուրդներ, շնություններ, պորնիկություններ, սպանություններ, գողություններ, ագահություններ, չարություններ, նենգություն, պիղծանկություններ, չար աչք, տես ժլատ, չար, ամեն բանը ունենամ, տարբեր աչք, հայհոյություն, ամբարտավանություն, անզգամություն, այդ ամեն չար բաները ներսից են դուրս գալիս, ու մարդուն պղծում են։ Այսա ինչ, որ հիմա Աստված ասում է, երբ որ մարդը մեղանչեց, Ադամից մենք ժառանգել ենք այդպիսի սիրտ, ու մարդու սիրտ այսպիսինը, ինչ եմ ես ուզում այս բաները կարդամ։ Գիտես, անկեղծ ասեմ, որ այսպիսի խոսքեր շատ կան, ու եւ անհավատներ են ասում, եւ հավատացյալները, անհավատները լավ չեն հասկանում, ինչ եմ ասում, բայց երբ որ մենք հավատացյալս նման բան ենք ասում, լավ կնի մենք դադարենք, Աստված գիտի իմ սիրտը, իհարկե գիտի, ու նա ասում է, քո սիրտը չարը և ուրա, ապականված, Աստված գիտի, դրա համար եկեք մեզ չխափենք,
Ու աշխարհի մարդիկ ասում, Աստված գիտի իմ սիրտը, մեջ այսքան, ասեմ, բան կայ հայնություն, նախանց չկա, կեղ չկա, իմ սիրտը, Աստված գիտի, ու Աստված ասում, մարդու սիրտը չարա եւ ապականված։ Վերջ։ Դրա համար եթե մենք նման բան ենք փորձում ասել, Աստված գիտի իմ սիրտը, իմ սրտի մեջ այսքան նախանց չկա, ուրիշն ինչ չեմ նախանցում, ինչ լավն եմ ուզում, մաքուր եմ, սիրելիներս, եկեք մենք հաշվի առնենք, այսօր ես ուզում եմ որ գոնե մի բան փոխվի մեր մեջ, որ մենք հասկանանք, մատը դնեմ ինձ վրա, ու ես ասում եմ, իմ սիրտը չարա եւ ապականված։ Բադու վերստին ծնվա չէ, զրան կհասնենք։ Աստված այդպես ասում, Սուսանա, քո սիրտը, մարդու սիրտը, չարա, խորամանկա եւ ապականված։ Չէ, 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 Աստված ինչ ես ասում, ես այնքան բարի եմ, ավելով ասես, այո Տեր, իմ սիրտը փչացածը, ապականվածը ու չարա։ Կա մարդիկ, որ համաձայն եմ Աստծո հետ, իմ հետ պետք չի։ Դե ես մինչև հիմա այդպես չեմ մտածել։ Դու լսել ես, որ մարդիկ ասում են, հայ մարդ, մինչև Քրիստոսի գալը ամեն ինչ այնքան լավ էր։ Էս բանը չկար, չէ, էս բանը չկար, հենց եկա Հիսուսի մոտ, ինչ կա, նենց վատն եմ դարել։ Սիրելիս, դու վատը չես դարել, սենյակումդ լույս ավարվել։ Դու ուղղակի ապրել ես մութ սենյակում։ Ես լսել եմ Երևանում, չգիտեմ, ինչ որ փոչրիկ ռոլիկի մեջ տեսել եմ, տենց մի բան կա, ռեստորան, որտեղ մտնում ես մութ ա։ Լույս չկա, չգիտեմ, քեզ ինչ որ մեկը տանում ա, ինչ որ էքստրիմ բաներ են մարդիկ սիրում։ Լույս չկա, նստում ես երևի, չգիտեմ, տեսնում ես ինչ ես ուտում, թե մոմիկ կա, չգիտեմ, բայց մութ ա։ Ու ես պատկերացնում եմ այդ ռեստորանում ժամադրություն են անում առաջի անգամ անծանոթ մարդիկ ու մութ ա, իրանք խոսում են։ Հիմա ես մարդը պատկերացնում եմ մի հատ կերպարանկարել իր համար դիմացովա նստած, ձայնից ելնելով։ Էմուսնեն հետ մի հատ այդպես դիմացովա ու արդեն նկարել են կերպար, պատկերացնում են։ Ու երևի լույսը չեն վառում այդ ռեստորանում, չգիտեմ, դեցել միջև վերջ, որ չի հաստափեն։ Ու հանկարծ լույսը վառում են։ Դուք պատկերացնում եք, հանկարծ լույսը վառում են ու դիմացը նստած է մեկը, որը ընդհանրապես քո պատկերացմանը չի համապատասխանում։ Կարող է տենց բան լինի։ Մութ էր ու դու քեզ համար նկարեցիր։ Ու երբ որ մենք աշխարում ենք, այդպես մենք մեզ համար նկարում ենք, ես ինչ բարի եմ, ուրիշների նման չեմ, ազնիվ եմ, անօրինություն չեմ կարող, ջղայնանում եմ, որ մարդիկ սխալներ են անում, ես իրանց նման չեմ, գիտես ինչ, ու մենք այդպես մեզ համար կերպար ենք նկարում, ասում ես ուրիշ եմ, հետո դու գալիս ես Աստծո մոտ, ու սկսում ես քեզ չճանաչել, եթե իհարկե ազնիվ ես Աստծո հետ, գիտես ինչ ա եղել, ուղղակի սենյակում լույս են վառել, այդ ռեստորանում լույսը վառեցին, որ դու վերջապես տեսնես։ Խոսքը ասում, որ Աստծո խոսքը հայելի է, դու հանկարծ մոտեցար հայելուն, ես մի այսօր էսեր եմ մտածում, առաջ ոչ բոլորի տներում հայելի կար, դե մարդիկ գյուղերում ապրում էին սկզբից, դե մարդը կարող է ապրել ու չի մանար ինքը ինչպիսին է, դիմացը կարող է պատմել իրան, քո մոտ շիկահեր մազեր են, խուճուճ մազեր են, դու գիտես սպիտակ ես եւ այն մաշկը կարելի է, ու մարդը կարող է ապրել ու իրան չտեսնել, որտեվ հայելի չկար, լավ ջրի մեջ, բա որ ջուրը կար դույլով, ամենաշատը կարող է ջրի մեջ նայեն ու իրանց կարողանային տեսնեն ինչպիսին են իրանք։ Որտեվ հայելին կարևոր է, լույսը կարևոր է, ու մենք ապրում ենք մի ժամանակ խավարում, եւ չգիտենք, որ մեր սրտերը չար են, փչացած են, խորամանկ են, գիտես ինչա խորամանկը, քեզ լավ էլ խափում ա, դու տենց չես, դու լավն ես, դու սենց ես, դու ընդհանրապես իր ուրիշների նման չես, ու գիտես ինչ սիրելիս, սա այնա ինչպիսի, այդ չար խորամանկ սա է, ինք առաջինը չի խափում դիմացին, միած սկզբից քեզ ա լավ խափում, հետո նոր դիմացինին, ու հետո լույս եկավ, ու հանկարծ լույսի մեջ սկսվեց այդ ամեն ինչ Երևալ։ Ու գիտես ինչքան լավ է, որ լույս եկավ, պետք չի նորից թաքնվել, գնչես, լույս անջատեք, լույս անջատեք։ Հա, պատկերացնում ես, դու գալիս ես, մեկը գալիս է, դու նստած ես տան խալաթով, բան ու լույսը, անջատի, անջատի, որ ոչ ոք չտեսնես ինչ շորերով եմ, չէ, բայց Աստծո մոտ այդպես չի։ Փառք Աստծուն, որ լույս եկավ, փառք Աստծուն, որ նա մեզ լուսավորեց։ Հասկանում եք, սա մարդու սիրտն է, ես մի քանի բաներ ասում եմ, որպեսզի մենք չզարմանանք, եթե որ նման բաներ ենք ասում։ Սիրելիները, սա մարդու սիրտն է, որը մենք ժառանգում ենք Ադամից ու մենք պետք է դա ընդունենք, ամեն։ Բայց դրա վրա կանգ չառնենք, թե չեք ասես, վայ, կարևորը, որ դու այսօր մի բան իմանաս, իմ սիրտը չարն է ու ապականված է, ու փչացած է, վերին աստիճանի։ Եվ մարդը բարի չէ, երբ որ մի անգամսի բարի վարդապետ, Հիսուս ասեց, ոչ ոք բարի չի, բայց միայն Աստված։ Այսօր շատ կա այսպիսի գաղափարախոսություն, ոչ, կներեք, հա, գաղափարախոսություն, հա, շատ երկար էր, մարդը լավն է, մարդը բարի է, մարդու ներսում բարի բաներ կա, մարդը բարի բաներ է խոսում, այդ հումանիզմը Աստվածաշունչ ասում է, մարդը բարի չէ, վերջ, միայն Աստված է բարի,
բայց Աստված ողորմած է մեր հանդեպ, ամեն։ Եվ հիմա տես, ես ուզում եմ գնանք մյուս կետը, որ մեկ երբ որ մեկ վերստին ծնվում եք, ամենաբեծ բանը, որ կատարվում է մեզ հետ, մենք նոր սիրտ ենք ստանում։ Այստեղ է ամենա հրաշալի բանը։ Ինչի համար է մեզ պետք վերստին ծնվել, որովհետև մեր չար սիրտ ինքը լցված է, մեր հին սիրտը չարությունով, նախանձներով, և մենք երբեք չենք կարա այդ սրտից ազատվենք։ Չէ, ինչ ես ասում, ես ուրիշներ, դու ուրիշների նման չես, հպարտ ես։ Ես տենց եղել եմ, ես իմ մասին եմ խոսում, մեկը չմտածի իր մասին եմ խոսում, հիմա էլ այդ բաները հանգիստ կարող եմ բարձրանալ, ամեն օր, անգամ կարող է 5-10 րոպե առաջ, որովհետև սա սիրտ է, որը արտադրում է, ես չեմ կարող իրան պոկեմ շպրտեմ, բայց ես ուրիշ բան կարող եմ անել, ու երբ որ մենք վերստին ծնվում ենք, ամենաուժեղը գիտեք ինչ է, Աստված մեզ նոր սիրտ է տալիս, այս այն, որ ասում են կոնֆետկա, ամենահամովը, ամենաուրախալին, նա գալիս ու բնակվում է մեր սրտի մեջ, ու նա մեզ նոր սիրտ է լիովին տալիս, ու այդ սրտի հատկությունը արդեն գիտեք ուրիշը, այդ սիրտը սկսում է փափագել Աստծուն սիրել, այդ սիրտը սկսում է փափագել Աստծո կամքը կատարել, ոչ թե զորով, տեսեք տարբերությունը մարդը միջև ոչ վերստին ծնված հինուխտում, նա ուներ պատվիրաններ, բայց իրան ներսում չուներ այդ զորությունը անելու, և հանկարծ Աստված ինձ տալիս նոր սիրտ, ես հիշում եմ ինչպես եմ ապաշխարել, ես եկել եմ մեղավոր, կոտրված, սարսափելի մի անձնավորություն, մտել եմ դալիճ, այս դալիճը չէ, և մոտ 40 մի ժամ հետո ես դուրս եմ եկել լիովին նոր անձնավորություն։ Սա իմ խելքի բանը չէր, սա իմ աշխատանքը չէր, ես բանել չէի հասկանում, բայց ես հասկացա, ինչ որ մի նոր բան եկավ, Աստված ինձ նոր սիրտ տվեց։ Ու այդ սիրտը հանկարծ լուսավորվեց, ես սկսեցի, իմ ցանկությունները փոխվեցին, իմ ներսի էմոցիաները փոխվեցին, մի ժամից հետո, սա Աստծո աշխատանքն է, սիրելիներ, այս նոր սիրտը, որ մենք ունենք, սա էլ պարզմաքոնը չի։ Սա Աստոնը վերնա, չասես ես ինչ լավն եմ, հա, սա Աստոնը վերնա, այդ նոր սիրտը, որ նա մեզ տվեց, սա նոր սիրտ, ինքս մեզ կեզ նվեր եմ տալիս, որտև դու ինքը չեր կարա ոչ մի բան անեիր, քո սիրտը կեզ ուղակի տանելու էր կործանման և տանում էր, դրա համար ես գիտեմ, որ դու ինքը չես կարում, ես մի բան կանեմ, և դա Աստված ասեց, ես մի բան կանեմ, նոր ուղ կկնքեմ, մի հատ խորուրդ ունեմ, ես կմտնեմ մարդկանց մեջ, կբնակվեմ իրանց սրտերի մեջ, ես իրանց նոր սիրտ կտամ, կթլպատեմ իրանց սիրտը, ես իմ օրենքները կգրեմ իրանց սրտ վրա, որ իրանց համար դա ցանկալի լինի, որ իրանք ճանաչեն ճշմարտությունը, և Աստված դա արեց մեր կյանքի մեջ։ Խոսք ասում է, դա Աստծո մեծ ողորմությունն էր, մեր գործերի չէ, դե ես փրկվեցի, քեզ ասում, որ դու փրկվեցիր, Աստված քեզ գտավ ու նոր սիրտ տվեց։ Ես միշտ գիտեմ, ես չեմ փրկվել, այդ մի ժամ առաջ ես Հիսուսի մասին չգիտեի, հակառակվում է, մի ժամ հետո ես փրկվեցի, Աստված ողորմած էր, ոնց ինքը արեց, հրեշտակներով օրետորի ես գամ, և ոնց ինքը հայտնեց ու նոր սիրտվեց, ես չգիտեմ, բայց ես դա գիտակցում եմ, որ դա ինձ իմը չէր, շատ մարդիկ ենքան են պարծեն, որ սա չի ապաշխարում, ահա ես, դու չես ապաշխարել, Աստված քեզ գտավ, եթե նա քեզ չգտներ, քո փչացած սիրտը քեզ կսպաներ ուղակի, և նա մեզ նոր սիրտ տվավ, պարզում այդ էլ է իր աշխատանքը, ամեն։ Եվ տեսեք, ես ուզում եմ ասել, որ այս նոր սիրտը, հա, դա Աստծուն նվեր է, երբեք չմտածես, որ դու ես այդպիսին, որ ապաշխարել ես, դու ինքան լավն էիր, որ կարողացար Հիսուսին այո ասել, ես չգիտեմ, Բաբշե, ես ոնց եմ այո ասել, ես իմ խելքը, ես իմ բնավորությունը, ես ամեն ինչը կյանքում իրան չէր ասել, հա, բայց Աստված եկավ, նենց եկավ, դու հայել չէ, ամեն ինչն էլ հետը փշրվում ես, վսյո, քեզ գտա, հասկանում եք, դրա համար սա շատ կարևոր է, և հիմա տեսեք ինչ կատարվեց, հա, ու գիտեք ինչ կատարվեց, այդ նոր սիրտը ես սենց եմ պատկերացնում, եկեք մի բան անեք, Աստված վերցրեց քեզ ու նորից տարավ եդեմական պարտեզը, կամ ավելի շուտ այդ պարտեզը դրեց քո սրտի մեջ, հասկանում եք, հա, նա դրեց այդ պարտեզը քո սրտի մեջ, հիմա ուզում եմ ձեզ հարց տամ, ինչ պատվիրան տվեց Աստված մարդուն պարտեզի մեջ, պահիր, մշակիր և պահպանիր, մշակիր և պահպանիր, եվ որ Աստված մարդուն դրեց այդ կատարյալ տեղում է դեմական պարտեզում, նա ասեց, մշակիր պարտեզը և պահպանիր, նմանը, որ ասմա ամենից առավել գրվածա զգուշացի, ռուսերեն ասմա խրանի, պահպանիր քո սիրտը, այդպես է ռուսերեն գրված, այսինքն ես սենց եմ ասկանում, այս պարտեզը եկավ իմ սրտի մեջ, ու Աստված նորը արարեց, նա եկավ իմ սրտի մեջ, ու այնտեղ նա ստեղծեց այդ էդեմական պարտեզի մթնոլորտին, ասմա ինչպես առաջի մարդուն ասմա դու մի բան պիտի անես, դու պիտի մշակես և պահպանես, առաջի մարդուն տրված էր պատվիրան պահպանելու, նա չպահպանեց դա,
Նա կորցրեց դա։ Հիմա Աստված նորից ասում. Ես քեզ նորից հանեցի ու ես նորից եմ դա անում, ես քո սրտի մեջ եմ այդ պարտեզը դնում։ Հիմա պահիր դա, մշակիր ու պահպանիր։ Այս երկու բառը իշեք, մշակիր ու պահպանիր։ Հիմա այսպես ասեմ, ինչպես ես պահպանեմ մի բան, եթե չգիտեմ ինչից պահպանեմ։ Հա? Ինչից զգուշանամ ինձ սրտից։ Որտեւ եթե դու պիտի պահպանես պարտեզը, իրանք չեն, դու պիտի հասկանաս, որ կա գողը, որը գալիս է, որպեսզի գողանա։ Ամեն։ Ուրեմն իմ սիրտը կա գողը, որը ինքը որսում է իմ սիրտը։ Գիտեք, Սատանան որսում է իմ սիրտը։ Հա, փողերը մնացած այդքան կարևոր չի իմ սիրտը, որովհետև սրտից է կյանքի ելքը։ Նա շատ բաներ է փորձում անել, բայց նա որսում է մեր սիրտը։ Ու Աստված ասում է, ես քեզ տվել եմ դա, ու դու պիտի մշակես իրան, ու դու պիտի պահպանես իրան։ Ամեն։ Ես ուզում եմ շատ կարճ ուղղակի հասկանամ, մենք պիտի հասկանանք ինչպես պահպանել։ Ամենակլասիկ օրինակը, դու գիտես, ծննդո 4-րդ գլխումա։ Հիշում եք Կայեն ու Աբելի պատմությունը։ Ամեն։ Առաջին երկու մարդն են, կա Ադամն ու Եվան ու երկու տղաներ, որ ասես միտեղից սովորել են սպանություն, ատելություն, չէ՞։ Բայց մեղքը արդեն ընկել էր մարդու սրտի մեջ, ու մարդու սիրտը փչացած էր։ Եվ գրվածը Աբելը զոհ բերեց Աստծուն։ Եվ Աստված ընդունեց։ Հետո գրվածը Կայենն էլ բերեց։ Հիմա այդ չեն բացելու։ Եվ Աստված չընդունեց։ Եվ գիտես, գրվածը դու կկարդաս, Կայենը բարկացավ, և նրա երեսը փոխվեց։ Մռայլ։ Եվ Աստված մոտեցավ, ասեց Կայեն, արի ստեղ, բան եմ ասում։ Ինչ է, դեմքդ ինչ է այդպիսինը, դու ինչ ես ճղայնացած, ինչ կա քո սրտում։ Ու գիտես ինքը ասեց, ուշադիր եղիր, Կայեն, մեղքը, եթե դու լավ բան ես անում, եթե քո սիրտը ճիշտ է, եթե քո սրտի մտածմունքները ճիշտ է, եթե քո զոհը, գործերը ճիշտ սրտով ես բերել, դու պետք է ուրախ լինես, բայց եթե ասում ես, քո դեմքը այդպեսին, այսինքն ճիշտ չի, դրա համար դու այսօր կաղ դեմքով ես ման գալիս, դու ու ասես մի բան, մեղքը քո դրան մոտ պարկած է, ու նա քեզ է փափագում, նա եկել է քո հետևից, դու իշխիր նրա վրա։ Մեղքը քո դրան մոտ պարկած է, այդ որ դրան մոտ, սրտի։ Մեղքը սրտի դրա մոտ ուղակի կար։ Եվ ինքը ասում է, դու իշխի նրա վրա։ Ես ինչի ասեցի, ոնց պահպանեք։ Գիտես ինչ, Աստվածաշունչը Պարզ Հակոբոսի 1:14-ում ասում է, նույնպես ասում է, ամեն մարդ ինքը փորձում է իր իսկ ցանկությունից ելնելով։ Ոչ թե ուրիշ բաներից, եթե մարդը փորձում է, դա իր ներսի ցանկություններն են։ Դա կարող ալնի վախը, նախանձը, հպարտությունը եւ լիքը բաներ, հա։ Ճանաչված լինելու, ոնց ասեմ, ցանկությունը կամ կարիքը, մենք ունենք նման կարիք, հա, եւ այդ բոլոր բաները նրանք մեր սում են, եւ մենք ըստ դրա կարող ենք իրավիճակներին ուղակի արձագանքել, եւ խոսք ասում է, ու երբ որ ցանկությունը հղի անում է, գիտեք, որ կինը միանգամից չի հղի անում, չէ, վայ հղի եմ, չէ, կարմի սերմ, կարմի միտք, կար ցանկություն, այդ սերմը եթե չլներ, չէր կարա հղի անայր, ու հղի անում է, եւ պտուղ է դառնում, եւ այդ ասում է, դա դար մեղք արդեն մեր ներսում, հա, եւ երբ որ մենք մեղք արդեն անում ենք, նա գործողության է, ուշ թե շուտ նա կգնա դեպի գործողություն, եւ այդ գործողությունը սպանում է մեզ, սպանում է մեր սիրտը։ Այսինքն, ինչի համար այս օրինակը բերեցի, որ մենք հասկանանք ու զգուշ լինենք, ոնց է գալիս Սատանան, ոնց է մեղքը գալիս, նա գալիս է տիրապետի քո սիրտը։ Հիմա այստեղ եդեմական պարտեզն է, հիշում ես, նա եկավ եւ Եվային ու Ադամին սկսեց այսպես, վերջը որպեսի տիրապետի, հիմա այդպես էլ մեր կյանքերում մտքերը գալիս են, եւ այդ մտքերը դա քո ներսի ցանկության պատճառով է, եւ մենք այդ մտքերի վրա մտածում ենք, հղի անում ենք, այսինքն մի հատ միտքը դառնում է զգացողություն։ Տեսեք, ես չգիտեմ ինչ ամտածել Կայենը, ինչի չընդունես, ես ինչով վատն եմ, ամենտեղ դու առաջին ես, Աբել, հա, դու գիտես, դու ես, հա, արդարը, դու գիտես, հավատքը մենակ դու ունես, ես չգիտեմ, ինքը կռվում էր իր մեջ, այ այդ տղան բերել էր տիրոջը, երկրպագեր իր համար տուն էր գնացել, սա ստեղ իր համար կռվում է, սպանեց իրան, դու գիտես, դու ես հավատացյալը, դու գիտես, դու ես արդարը, ես ոչինչ բանով չգիտեմ, պակաս չեմ, ես չգիտեմ ինքը ինչ էր խոսում, դու գիտեք մեր մեջ ինչ է կատարվում, սերիալներ է գնում, են Սանտա Բարբարայից երկար սերիալ կար, թե չէ, այն ժամանակ, ու սերիալները գնացին անվերջ, հա, ինչ է լինում, հղի անում է, պտուղ աճում է, մի ամսական, երկու ամսական, 9 ամսականից հետո ծնվելու է, սիրելիներս, երեխան այդպես է ծնվում,
Հնարավոր չի, եթե ինքը հղիանում, այդ չի ծնվի, եթե դու ժամանակին իրան չկանգնեցնես, չարգելես, հա? Ու տեսեք ինչ է կատարվում, ես չգիտեմ ինքը ինչ էր գցում բռնում. Եթե մեկի մեջ, եթե մեկի սիրտ ուղիղ չի, ուրիշի հավատքը քեզ կարա բարկացնի. Եթե քո սիրտ ուղիղ չի, ուրիշը պարզ ուրախությունը կարա քեզ բարկացնի. Ուրիշի հաջողությունը կարա քեզ բարկացնի. Ու երբ որ նման բաներ են կատարվում, խնդիրը ուրիշի մեջ չի, խնդիրը, որ քո սրտի մեջ կան բաներ չլուծված, ու Աստված ասում է, իշ ուշադիր եղիր, քո սիրտը պահի այդ բաներից, որովհետև եթե դու չպահես, նրանք անպայման կհղիանան, կմեծանան, պտուղ կդառնան, պտուղը նշանակում է մեղք, և օրերից մի օր դա այստեղից կամ գործերից կամ քո դեմքից նա դուրս կգա և կերևա, և դու ուղակի մահացնում, մահ, հոգևոր մահ, ներսումդ կյանքը տամ է վերջանում, մահանում է, և այլ շատ բաներ կան։ Եվ այստեղ Աստված ասում է, պահիր և մշակիր քո սիրտը, այգին այսինքն։ Հիմա ուզում եմ մի քանի բան էլ խոսեմ մշակն, ինչպես մենք մշակենք մեր այգին։ Գիտեք, այնքան կարևոր է, ինչու ես ասի, որ մենք ընդունենք, որ մեր սիրտը ինքը այդքան էլ բարի ու լավը չի, որ ես իմանամ, որ առանց Աստծո, եթե ես մոռանամ Աստծուն, իրա խոսքից մի քիչ հեռանամ, իմ սրտի մեջ նենց բաներ կծել են ու ծելում են, հա, որովհետև ես կարող եմ ինձ միայն պաշտպանել, ինչպես Դավիթ ասում է, ինչպես երիտասարդը իսպար, այսինքն մաքուր պայիր ճանապարհ, ասում է, պահպանելով իրան քո խոսքի համաձայն, հետո ասում է, իմ սրտի մեջ քո խոսքը ծածկեցի, որպեսզի քո առաջ չմեղանչեմ։ Դավիթը հասկանում էր մի բան, որ չկա ուրիշ ճանապարհ, որ քո սիրտը քեզ չդավաճանի, եթե դու Աստծո խոսքը, Աստծո կամքը, Աստծո սրբությունը, Աստծո բաները չպահես քո սրտի մեջ, մարդը, որը վստահ է իր սրտի վրա, հայտարար կլինի մի օր։ Ես էլ, դե ես, ոչ, ես էլ հայտարար կլինեմ, ամեն մեկս։ Դրա համար ես մի բան եմ գիտակցում, եթե խոսքը, ինչպես սպար պայիմ ճանապարհ, խոսքը, Աստծո խոսքը պայիմ սրտի մեջ, խորեմ Աստծո խոսքը, վերցնեմ Աստծո խոսքը, ուղղակի պահեմ իմ սրտի մեջ, դա միակ բանն է, որ կարող այսօր պահի քո և իմ սիրտը, սիրելիներս, հա, եկեք ես մի քանի տեղից ես կարդամ այդ ինչա խոսում, ամենից առավել զգուշացիր քո սրտից, որովհետև նրանից է կյանքի ելքը, մի քանի թարգմանություններ անգլերեն նայեցի, ասում է, ամենակարևորը քեզ համար, որ դու զգուշ լինես քո մտքերի մեջ, տեստեղ ասում է սիրտը, մենք նոր խոսեցինք սիրտ ու միտքը, դա մեկը, որ դու զգուշ լինես քո մտքերի մեջ, որովհետև դրանից կախված է քո կյանքը, պարզում է քո կյանքը կախված դիմացինից, մյուսից, իրավիճակներից և այլն, քո կյանքը կախված է, թե դու ինչ ես, ուշադիր եղիր, թե ինչ ես դու պահում քո մտքերի մեջ, և հետո տեսեք, մյուս թարգմանություն ասում է, որովհետև ամեն բան այդտեղից է, ամենից առավել զգուշացիր քո սրտի, որովհետև ամեն բան այդտեղից է դուրս գալիս, մյուս խոսքը ասում է, որովհետև այդպես դու կյանք կունենաս, մյուս խոսքը տեսեք ինչ է ասում, ամենից առավել զգուշացիր քո սրտից, որովհետև դա է որոշելու քո կյանքի կուրսը, ընթացքը, սիրելիներ, այսօր որտեղ ես կամ ու դու կաս, դա հանգամանքներ չեն, դա ուրիշ ոչ մի բան չի, անգամ դա Սատանան չի, ես ձեզ անկեղծ ասեմ, սա այն է, ինչ եմ ես պահում իմ սրտի մեջ և ինչ մտքեր եմ ես թույլ տալիս, այդպես ասում խոսքը, անկար չմտածեք, ես եմ ասում, ես ձեզ կարդում եմ թարգմանությունները, և տեսեք մի հատ էլ թարգմանություն ասում է, էլի ամենից առավել զգուշացիր քո սրտից, և ամենից առաջ, ասում է, պահապանություն արա քո մտքի դռների մոտ։ Հիշում եք, որ գրված է, մեղքը դռան մոտ պարկած է, քո մտքի դռների մոտ, որովհետև մեր միտքը դուր ունի, երբ որ մենք տեսնում ենք, երբ որ մենք լսում ենք, երբ որ մենք մտածում ենք, դա բոլորը դուրը, որպեսզի այդ բոլոր բաները մտնեն մեր կյանքերի մեջ, բայց ինչպես դրական, բացասական, այդպես էլ կարող է և գալ և դրականը, գիտեք, չէ, և Աստծո խոսքը պարզ ասում է, որ գիտես, մենք մեր սրտի գանձանակից հանում ենք այն, ինչ որ մեջը կա, չար մարդը ասում է, իր չար սրտի չար գանձանակից հանում է չար բաներ, բարի մարդը իր բարի գանձանակից հանում է բարի բաներ, ու ես մտածում եմ, ինչ բանա գանձանակ, ախր էտ իմ գանձերից, էտի գիտեք ինչ է, դա այնպես չէ, արտնացա գանձեր ունեմ, ես գիտեմ ոնց է մարդիկ գանձեր, կոլեկցիաներ հավաքում, հատիկ առ հատիկ, նմուշ առ նմուշ, տեսնում եմ մի լավ բանը բերում են, և հետո իրանք ունեն գանձեր, ու ասում են, գիտես, ես իմ ամբողջ կյանքը, 30 տարի, 40 տարի ես գանձերը հավաքում էի, և գիտես ինչ, ու իրինքը ունի բարի գանձեր, ու կան մարդիկ, որ տարիներով հավաքում են ուրիշ սխալ գանձեր,
Տարիներով թույլ են տալիս իրանց անկապ մտածել, տարիներով թույլ են տալիս նույն բաների մեջ մնալ, տարիներին թույլ են տալիս տարիներով միշտ հակառակվել ճշմարտությանը. Դու գիտես, որ դու հավաքում ես գանձանակ, դու բան ես սակրովիշ, բայց բացասական, չար, եւ օրերից մի օր դու այնտեղից պետք է հանես ինչ որ կա, եւ ոչ ոք, ոչ ոք մեղավոր չի. Որովհետև դու ունես այն, ինչ որ հավաքել ես, ես ունեմ այն, ինչ որ հավաքել եմ։ Այսօր ես իրականում ուշադիր եմ, թե ու քննում եմ, թե ինչ եմ ես հավաքում, եւ ինչ եմ հավաքել, եւ ինչա դուրս գալիս ինձանից։ Ու գիտես, այստեղ պետք է շատ ազնիվ լինել։ Դա որոշելու է մեր կյանքը։ Դա որոշելու է մեր կյանքը։ Ինչ որ մեզ հալածելու են, թե չէ, մեզ խափելու են, քցելու են, թե չէ, մեզ վիրավորելու են, մեզ ասում մարդու տեղ են դնում, թե չէ, մեզ կարևորում են, թե չէ, պարզում է դա ընդհանրապես չի որոշելու քո կյանքը։ Գիտեք, ես չեմ խոսում Դավիթի մեղքերի մասին, բայց երբ որ Աստված իրան գտավ, մի հատ հետաքրքիր սիրտ ուներ Դավիթը։ Սավուղը 17 տարի իրան զրկեց մարդավարի ապրելուց, կարողությունից։ Երկրի վրա մի տեղ չկար, որ ինքը կարար գլուխ այդ գիշերը 17 տարի գդներ ու չվախենար, որ այսա իրան կբռնեն։ Հարևան երկրներում էլ, գիտե որ ամեն տեղ կասեն, ահա Դավիթը 17 տարի գիշերուց էր գլուխ դնելու տեղ չուներ։ Դա Սավուղ իրան հալածում էր։ Որտեղ որ գտներ, մարդիկ էր ուղարկում երկրի բոլոր ծայրերը, որ գտնեն իրան, որովհետև գիտե որ ինքը պետք է հաջորդ թագավորը լիներ։ Նախանձը։ Եվ գիտես ինչա, բայց Դավիթը չչարացավ։ Երբ որ հնարավորություններ մի օր Սավուին սպանելու, ասում է, ընկեր, ասում է, լսի, հազիվ քո ձեռքի մեջ հանգեր, սպանի պրծի հազատ ապրես, ասում է, քավլեցի, ես թույլ չեմ տա օծյալի վրա ձեռք բարձրացնեմ, ինչ որ մի սխալ բան ասեմ, զարմանում է, դու տանջվում ես, տեղ չունես քնելու, ուրիշները մարդավարի ապրում են, դու տուն չունես, վաղվա քորվա մասին ոչ մի բան չգիտես, կարթնանաս թե չէ, բայց սիրտդ պահում ես, Հովսեփը, իրան ինչ արեցին եղբայրները, դավաճանեցին, բայց մի հատ թթու խոսք չլսեցինք մենք իրանից, ինքը ասում էր երևի Հովսեփ, չգիտեմ ինչ ես ասում, կարևորը սիրտդ պահիր, չկորցնես սիրտը, որովհետև եթե կորցրեցիր սիրտը, քո կյանքը կորած է, վերջ։ Մենք էլ կարող ենք մեզ չէ այդպես ասել, սիրտդ պահիր, ոչինչ, կարող է չես հասկանում ինչի այդպես, չես հասկանում ինչի բոլորը քեզ թողնում են, չես հասկանում ինչը բարի չեն, ինչի ես կորուսները հետևից քո կյանքում, չես հասկանում, պահիր քո սիրտը, դու պետք է քեզ ասես պահիր, որովհետև Աստված ասում է պահիր, ինչ կան մարդիկ կորուսներից հետո կորցրել են իրանց սիրտը, վիրավորվել են Աստծուց, կորցրել են հավատքը, հոգևոր մեռած, մահացան, ապրում են, բայց մեռած են, ու Աստված գիտեք ինքը ասում է, իմ Աստուն եղեք, ես շատ բաներ ունեի ստեղ խոսելու, եւ մենք շատ բաներ կարող ենք խոսել, եւ պետք է չգիտեք ինչ, քնիր քո սիրտը, այն ինչ որ դու հիմա խոսում ես, որոշում ես, որտեղ դու կաս, դա Աստծո բարի բաներն են, թե դո քո մտքերն են, որ քեզ համոզել են, որ դու ճիշտ ես։ Եկեք մենք շատ զգայուն լինենք, շատ զգուշ լինենք, թող փառաբանողը բարձրանա, փառաբանությունը բարձրանա։ Գիտեք, ես ուզում եմ վերջում այս 4 բաները ասեմ, ամփոփեմ խոսքը, իհարկե շատ բաներ կային, ու դա կապ չունի, մենք կարող ենք կարդալ, ես ուղղակի ուզում եմ այսօր, որ մենք մի բան հասկանանք, սիրտը մեզ համար ըստ Աստվածաշնչի մեր կենտրոնն է, մեր գոյության, մեր ով լինելու, մեր ճակատագրի, մենք ուր կգնանք։ Հաջորդը, որ ուզում եմ ասեմ, հիշեք մի բան, Աստծո խոսքը ասում է, մարդու սիրտը փչացած է ու չարն է, ու ինչքան ես շուտ դա ընդունեմ, այնքան ես ինձ քիչ կխափեմ, ամեն։ Բայց Աստծո խոսքը նույնպես ասում, որ Աստված այնքան ինձ սիրեց, որ ինքը եկավ իմ սրտի մեջ բնակվելու, եւ հիմա գիտեք ինչ, ես ինձ պետք է ընդունեմ ոչ թե ինչպիսին այմ սիրտը, այլ ինչպես Աստված իմ նմանին սիրեց, ուրեմն շնորհակալ եմ Տիրոջը։ Եվ այստեղ ասում է, թող մեկը չպարծենա, ով է կարծացել, որ ասում է, մեկը չպարծենա։ Եթե մենք պարծենում եք, դե ես սենց չեմ, ես նենց չեմ, մի պարծեցիր, դա Քրիստոսն է քո մեջ։ Եթե պարծենում ես, ասես, եթե Հիսուս իմ կյանքում չլներ, ես էլ քեզ նման կլինեի, ու տենց էլ կայի։ Անգամ եթե այսօր ես Հիսուսի հետ չեմ շփվում, ես վրիպում եմ, ոչինչ, դու կարիք ունես Հիսուսի, ամեն։ Ես ուզում եմ այս 4 կետեր ասեմ, մի խափնվիր, և քեզ ինքդ մի խափիր քո սրտի վերաբերյալ, նա չարա, Եվ փչացած, բայց Աստված մեզ տվեց նոր սիրտ։ Եվ դա այն պարտեզն է, որտեղ դու եւ ես կանչված ենք պահպանելու, Աստծո հետ հաղորդակցվելու եւ մշակելու, ամեն։
Գիտես, հաջորդ երկրորդ կետը, մշակիր ու պահպանիր այդ սիրտը, ինչպես ապաշխարության միջոցով։ Շատերս վաղուց հիմա ասենս ուսմուն կա։ Պետք է ապաշխարել շնորհքի տակենք։ Ախր ապաշխարությունը շնորհքի հետ կապ չունի։ Ախր ապաշխարությունը դա ինչ, գիտեք ապաշխարությունը ինչա նշանակում։ Նայել իմ արածներին ու ասասներին Աստծո աչքերով։ Վայ, վայ, կներեք, դա ապաշխարություն չի։ Եթե դու ապաշխարում ես, որովհետև քեզ այնքան վատը հանգիստդ կորցրել ես, դա ապաշխարություն չի։ Դա ուղղակի ուզում ես թեթևանաս, բայց Դավիթ, երբ որ Նաթան եկավ, ասում է, դու գիտես դու ինչ ես արել, ասում է, Տեր, քեզ, միայն քեզ քո առաջ ես մեղանչեցի և չարացի քո աչքեր աչ։ Հանկարծ Դավիթը տեսավ, ինչպես ինքը պատվել Բոգը, գիտեք այդ ինչ բանա, ոնց որ հիասթափեցրեց Աստծո բարությունը, ողորմությունը, մեկ տենց լինում այ, ես լինում եմ պահեր, ասում Աստված, ես ոնց կարողացա քո փառքի, քո բարությանը տենց վարվեմ։ Ոչ թե, օհ, կներես ինձ վատը, թող լավ լինի ամեն չէ։ Ապաշխարություն նշանակում է նայել քո արածին կամ ասածին, ինչպես Աստված է նայում։ Այդ է ճշմարիտ ապաշխարությունը։ Ինչ է նշանակում ինձ պահել ու մշակել, որ դու քննես քո սիրտը։ Քննես։ Դավիթ այսպիսի բաներ ասում, Տեր, քննիր իմ սիրտը և տես, չար ճանապարհների վրա չէ, իմ երկամուկները և իմ սրտի մտածմունքները։ Միթե Աստված չգիտե, որ ասում Աստված քննիր։ Ես մտածում եմ, սա նշանակում է, Տեր, ինձ համար բացահայտիր, թող ծածուկ բան չմնա։ Նա անընդհատ այդ բանի մեջ էր, նա արագ էր ապաշխարելուն ու նա միշտ հասկանում էր, որ ինքը ասում է, ես չարության ու մեղքի մեջ եմ հղիացած։ Եվ իմ մեղքը միշտ առաջինը, ինքը իրան չէր խափում, օ Տեր, խնդրում եմ քննիր, եթե ինչ-որ տեղ ես վրիպել եմ, եթե ինչ-որ տեղ ես չեմ տեսնում իմ վիճակը կորած, ընկած, ես ասում եմ, ամեն բան լավ է, խնդրում եմ, թող ես իմ աչքերով չնայեմ, քո աչքերով ցույց տուր ինձ իմ սիրտը, որ ասում եմ, քննիր իմ սիրտը, Աստված լավ էր քննում ամեր, բայց քո աչքերով տուր ինձ տեսնելու իմ սիրտը, ոչ թե Սուսանա աչքերով, ասում եմ, դու պիտի փոխվես, չնայես լավ կնի, որ լսես։ Որովհետև դա նորմալ է, երբեք վնաս չի արդար, Դավիթ ասում է, թող արդար ինձ հանդիմանի, դա յուղ է ինձ համար, եթե չկործնեմ, բայց չշահամել, հաստատ չեմ կործնի, բայց ասատեր քո աչկերով, արդյոք սա ճիշտ է, այն ինչ որ խոսում եմ, ինչպես քայլում եմ, ինչպես հիմա քո առաջ եմ, ինչ որ իմ ներսում է, քո աչկերով դա լավ է, այսա կոչում մշակիր քո հողը սրտի և պաշպանիր քո սիրտը, ամեն, և նույնպես պահիր ու պաշպանիր աչկերը, ականջները, մտքերը, ինչա մտնում և ինչա դուրս գալիս։ Հաջորդը, որ ես ուղղակի ամփոփում եմ, լցրու բարի գանձանակը քո սրտի Աստծո խոսքով, լցրու, երբեք շատ չի լինում։ Գիտեք ինչ ենք մենք շատ հեռանում, որովհետև մենք այնքան քիչ ենք Աստծո խոսքի հետ խոսում։ Մենք կարանք ասեք սենց լավ է, բայց որ կանգ առնեմ ասեմ լավ, հիմա Աստծո խոսքերով ինձ ասա, ինչ որ դու իմ ասում ես, Աստծո խոսքի ամեմա դա ինչ է, ու մարդը կարող է լռի, որովհետև դեռ ընդհանրապես Աստծո ճշմարտությունից ոչ մի բան չկա։ Ուրեմն դադարի էլ այդ բան անելուց։ Եվ գիտեք, եւ չորրորդ հեզ գրել եմ գոհություն։ Թանկագինս, եթե գոհությունը չես կարող անել, գոհությունը կատալիզատոր է, ինքը լավ ստուգում է։ Սկսիր գոհանալ, վերցրու մի օր ու գոհացիր։ Դե շնորհակալություն իմ Կիսուրիս համար, շնորհակալություն, ոչ, շնորհակալություն իմ Կիսուրիս համար, որ ինքը ինձ պարգևեց այն անձնավորությանը, որ իմ ամուսինն է։ Փորձիր այդպես ասել, որտեղ մեխանիկորեն, դե շնորհակալություն ավագիս համար, ոչ, դե շնորհակալ եմ, որ իր միջոցով ես հաղկվում եմ, հեշտ չի, շնորհակալ եմ, որ ունեմ ավագ, որը հոգում է, շնորհակալ եմ, որ նա դրված է, կա այս քաղաքում, որ նա դրված է, որպեսի ինձ և բարձրացնի, և շտկի, փորձի մի հատ շնորհակալ եմ ավագիս համար, դա սուտ է, այև որ քեզ դժվար է այդպես ասել, էդի կքննի քո սիրտը, ու լավ ժամանակ է փոխել, դե շնորհակալ եմ ամուսնուս համար, ոչ, տենց չեն շնորհակալություն, Տեր, իրականում ես շնորհակալ եմ, ինքը հոգում է այն մասին, ֆինանսներով ապահովում եմ տունը, կարող եմ երեխայիս կրթություն տալ, ես տանը նստած եմ, ինք առավոտից գիշեր աշխատանքի է, ինք անցնում է դժվարություններ, կատարյալ չի, ու շատ-շատ բաներ, այև որ սկսես այդպես շնորհակալություն հայտնել, այն ժամանակ սրտի ճռոցը կամ յուղը կդուրս կգա, եթե հեշտ է յուղը, եթե ճռումը կանգար, քնիր քո սիրտը, փոխիր, մենք ենքան, օ, Տեր, շնորհակալություն, սյո, ես արեցի, ոչ իմ բան չկա, այդպես չեն շնորհակալություն հայտնում, շնորհակալությունը, եթե դու մեկի համար չես կամ սրտանց,
Երկարատև ասել թե շնորհակալ եմ։ Նշանակում է, քո սրտի մեջ կան դառ բաներ։ Եվ այն ժամանակ քո դեմքը տխրում է։ Քո աչքերն էլ իջնում են։ Ու դու չես կամ հաղորդացվես մարդու հետ։ Ու խնդիրն այդ չի, կարող ենք լավ մարդ չի կամ ինչը։ Խնդիրն այդ, թե դու ինչ ես մտածում քո սրտի մեջ։ Որտեւ Աստվածաշունչը այդպես ասում։ Ու մեզ համար այսօր ժամանակն է մենք թանկագին եկեղեցի, ինձ համար, քեզ համար։ Ես սա ինչ որ ասում եմ, սաղ ես եմ, սկզբից մինչև վերջ։ Անկեղծ եմ ասում, ոչ թե ձևերի համար։ Այն փչացած սիրտն էր, որ խորամանկ էր, այն, որ Հիսուսը տվեց, բայց որ երբեմն չեմ մշակում, մոլախոտ էր գալիս, սխալ բաներ եմ ասում, խոսում, այդ ես եմ, դու չես։ Այն, որ ապաշխարում եմ, էլի ես եմ։ Եմ որ փորձում եմ լավ գանձանակը լցնել, մեկ-մեկ տեսնում եմ ոնց որ մի հատ ուրիշ գանձանակը լցվել, շուտ-շուտ սկսում եմ մաքրել, հրաժարվում եմ։ Գիտեք, ոտքի վրա, ու Տեր, ես ինչ մտածեցի, չէ, ես գոհությունով եմ գնում, ուրախությունով եմ ծառայում, ես մարդու շնորհակալ եմ։ Լինում է, ահ, մեկ էր ասում Սուսանը, ստոպ, մի գնա, մի արա այդպիսի դեմքով, դեռ շնորհակալ եմ այդ պատվի համար ծառայելու այդ մարդուն։ Գիտես, ես ուղում եմ իմ սիրտը, որ այդ սերմը չմնա դժգոհության։ Որտեւ ինքը կմնա, կհղիանա, հետո կսպանի իմ ուրախությունը, հետո ես կդառնամ ամենադժգոհ մարդը, ինձ, քեզ չէ, ինձ ա սպանելու։ Դրա համար ես սովորում եմ արդեն ոտքի վրա այդ ամեն ինչ անել։ Հենց երեք, ինչի՞ ես պետք ես մարդ համար, դե շնորհակալ եմ, որ կարող եմ իրան ծառայել։ Գիտես կիսատ, ծիծաղում ես, եթե իմ մտքերը կարդաս ու խոսես, ես տանը մենակ եմ։ Բայց եթե ուղակի մի ամբողջ հումորով բանա, դե ես ուրախությամբ եմ ամուդո պատիվա, երբ որ նամ երկին կասեմ, շնորհակալ եմ, որ այդ մարդուն ծառայելու պատիվը հենց ինձ ես տվել, դա պատիվա, ոչ թե ես եմ անում, դա քեզնից նվեր է ինձ, որ իմ զամբյուղը երկնքում լցվի։ Իմ հաշիվը երկնքում լցվի։ Երբ որ մեկին օգնում ես, մի ասա, խի ես պիտի անեմ։ Աստված քեզ տալիս է կարողություն, որ երկնային քո հաշիվը բարի գործերի ավելանա։ Բավորիտի չլինի գնալու ես, ինչով ես կանգնելու Աստծո առաջ։ Հասկանում եք, ճիշտ եմ ասում, թե չէ։ Խի ես պետք է զիջեմ։ Ինքը քեզ տալիս է հնարավորություն, որ գնաս, ասա, արի քո զամբյուղը ցույց տամ, գանձանակը ցույց տամ։ Ասես, վայ, շնորհակալություն, որ ինձ ես պատիվ տվել, բա որ մեկ ուրիշին ասել գնա օգնի այն մարդուն, ես հիմա ինչով կգայ քո մոտ, ոչ մի բանով։ Սա մեր սիրտն է, սիրելիներս, ասա սիրտ, ամենից առավել զգուշանամ իմ սրտից, պահեմ իմ սիրտը, դրանից է կյանքի ելքը։ Կարաս կողքինն ասես, գիտես, քեզանից չի իմ կյանքի ելքը։ Չնայած ես քեզ ասա սիրում եմ, ոնց էլ ինձ վերաբերվես, անգամ քեզանից չի, դաշե թե վատ վերաբերվես, իմ սրտից է, ոնց ես կարձագանքի եմ։ Հալելույա։ Գիտեք ինչ, ես ուզում եմ, որ դուք շատ ցենց լուրջ չենք, մենք հիմա կկանգնենք ոտքի, կարոթ են կարճ, ու ես մեծ ուզում եմ մի հատ երկ միացնեմ, կարելի է, չէ։ Գիտեք ինչ, շուտով այդ պրոյեկտը կլինի, ու այդ երկը ասեմ քանի տարեկան է, ես 17 տարեկան է, չէ, հա, նո, 11, բայց դու կտեսնեք ինչ կան ինք այսօրվա քարոզի հետ, այս երկու օր ինքը հնչում էր իմ մոտ, նա խոսում է, ասա Տեր Իսուս, ես այնքան շնորհակալ եմ, որ դու բացել ես իմ աչքերը, տեսնելու ու ճանաչելու, ինչպիսին է մարդու սիրտը, որ ես ինքս ինչ չխափեմ, որ ես զգուշանամ իմ սրտից, ես այնքան շնորհակալ եմ, որ դու ինձ կյանքի ճանապարհ ես ցույց տալիս, շնորհակալ եմ Իսուս, ինչ որ մեկ այսօր մի բան գտա, որ Աստծո խոսքը ճիշտ ասում իր մասին, թե վիճում եք Աստծո խոսքի հետ, գտա, ով որ գտա բարձրացու ձեռքը, հիմա ով որ բարձրացրել ես երկը կիսատ գիտես, բայց մեր հետ երգելու ես, հալելույա, ամեն։ Այսօր այսպես ենք փառաբանելու։ Ու մտածի ինչ ես երգում, սա կլինի քո աղոթքը։ Հիմա Աստված քեզ հետ խոսելու է այս խոսքերով։ Դեր այսօր դու սավորել ես քո խավարը, լա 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 լա։ Արդյոք քո կյանքում եղել է պայքար, եւ չես ունեցել դու ուժ բավարար, փորձել ես հաղթել ինքդ քեզանով, բայց միշտ պարտվել ես ունկել անզոր, հիմա քայլում այս վախը քո սրտում, չգիտես թե ճամփան քեզ ուր է տանում, հարկերներ են միշտ քո ճամփին կանգնում, քո գործած մեղքեն ես անընդհատ հիշում, բայց
մեծ սեր քո կյանքի համար տվել մեծ հյուսեր նրա ձեռքում է քո ներկան ապագան ուզում է որ լինես բարի անսահման ասա ոչ մեղքին անեցքին ցավին թույլ դու քո կյանքում գործել հիսուսին համարձակ մտիր նոր կյանքի ուղին ամբողջ քո կյանքը նվիրիր միայն ամեն հիսուսին հիսուսին ու մենես սիրտը հիսուսին հիսուսին ամբողջ քո կյանքը նվիրիր Այս երկը ու մի կոմնե դիր, ամեն արկերկը կո սրտից ու նվիրի նոր երկ Հիսուսի Ասա դե վեր կաց կեզ ասա Դե վեր կաց իմ հետ երկիր, այս երկը ու մի կոմնե դիր, ամեն արկերկը կո սրտից ու նվիրի նոր երկ Հիսուսի Հիսուսի Դիր ամեն արգելքները ու նվիրիր նորից քո սիրտի Հիսուսին։ Գիտես ինչ, իմ թանկագին, խոսքը մեզ համար հաց է, գեր այդ խոսքը, մի անարգիր, մի մոռացիր, շատ լավ ժամանակը գնալ և Սուրբ Հոգու դուշը ընդունել Աստծո խոսքի հետ, եղիր խոսքի մեջ, լսիր քո գանձանակը, արագ եղել ապաշխարելուն։ Գիտես ինչ, մեր կախված դեմքը, այսպես իջած դեմքը, խոսում է մեր սրտի վիճակի մասին, հայելի, մոտեցիր հայելուն, ու ասա, դու Աստծո գանձն ես, Աստված քեզ նոր սիրտ ադրել, միատ նայ քո դեմքին, և ժպտա, և ամեն մի արգելքը դեն գցիր, ոչ ոք, միայն դու, և այն ինչ որ քո սրտի մեջ է, կձևավորի քո կյանքը, քո հաղթանակը, քո ընթացքը, ամեն։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող Կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։